Ինչ գործունենք հին հունական էթոս արմատի հետ։ Շատ ավելի տրամաբանական կլիներ, եթե մենք ունենայինք ճշտով հանձնաժողով, առավել ևս, որ ունենք այդ գաղափարախոսության և արժեհամակարգի համապատասխան մասնագետներ նույն ազգային ժողովում, որոնք կարող են ճշտով որոշել, որ պատգամավորը համապատասխանում է այդ կանոնակարգին, իսկ որը ճշտով չի։ Ես կարծում եմ այդպես, որտեղ էթիկայի ոլորտը շատ նուրբ ոլորտ է, սահմանները ճիշտ ասած յուրաքանչյուր, ասենք ասենք հասարակություն իր համար է որոշում, ինչ է հասկանում դրա տակ։ Մեր մեջ ասած նույնիսկ հանրագիտարանում չկա միանշանա բնորոշում։ Կարծում եմ, երբ ինքը հասարակությունը որոշում է ինչպիսին պետք է լինի, երբ որ մտավորականները փորձում են այդ չափանիշներին համապատասխանել, հարցը շատ ավելի հեշտ է լուծվում, որտեղ մենք հասկանում ենք, թե դա իսկապես ներքին հարց է, ներքին դաստիարակության։ Մենք բոլորս սխալական ենք, կարող ենք և սխալներ թույլ տալ, բայց ամենակարևորը նաև զղջալ է սխալների վերաբերյալ, կարողանալ ժամանակին ճանաչել, ասել, և կարծում եմ սա ամենաէթիկական նորմերի պահպանության ամենաբարձր կետն է, երբ որ դու կարողանում ես հասկանալ, որ միգուցե տրամադրության տակ, ազդեցության տակ, ինչ-որ զգացմունքների տակ, վատ տրամադրության արդյունքում դու խախտել ես։ Չկա անսխալական, որը ոչ մարդ, ոչ հասարակական երևույթ, բայց կարողանալ սեփական անձի հանդեպ մի քիչ ավելի քննադատական մոտենալ, կարծում եմ էթիկայի պահանջը առաջին հերթին դա է, երբ որ դու զգում ես, որ որոշակի սահմաններ անցել ես, չէ՞ որ մտավորական առաջին հերթին այն մարդն է, որ ինքը իր համար սահմանում է այդ սահմանները, և ինքը փորձում է այդ սահմանները երբևիցե չխաթել։ Ոչ միշտ է պատահում, ոչ միշտ է ստացվում այդպես կյանքի, բայց փորձենք համապատասխանել։ Իսկ հարցերը առաջ եկել մինչ այդ, որ այն չէ դուք մոտենում այս ինչ պատգամավոր է, որ գիտեք ինչ պատասխան եք ստանալու կամ ինչ վիրավորանք բառ, այսինքն ինչ է պիտի հրագրողը հանգիստ թողնի, ոմանք դա գնահատում է հրահրել, ոմանք ասում են դե իրենց աշխատանքն է, պատգամավորը պարտավոր է պատասխանել, ոմանք սանդրիչ բաներ են տեղ տեսնում, այս հարցության մեջ, հա, ինչ կե պիտի կարգավորվի, լրագրող պիտի մոտենա, չմոտենա, խոսի, չխոսի։ Ուզում եմ մոտենալ, ուզում չի մոտենում, եթե լրագրողին հետաքրում է այդ պատգամավորի կարծիքը, տրամաբանական է, որ մոտենում է, բայց կարծում եմ հաճախակի ոչ թե կարծիքն է հետաքրում, այլ սպասվող արձագանք, գիտի նախորդ, թե մոտավորապես ինչ արձագանք է լինելու, և այդ պատգամավորն էլ, բոլորը ամեն ինչ գիտեն, պատգամավորն էլ գիտի իր արձագանքը ինչպիսին է լինելու, ինչպես են կալվելու, բայց միևնույն է, այդ նույն ձևով գնում է, լրագրողն էլ հաճախակի գիտի, թե ինչպես են արձագանքելու, որտեղ մենք փորձում ենք, էլ եմ ասում, հաճախակի մարդկանց, որոնք ուրիշ դաստի մեջ են քաղաքակրթական, բերել այդ դաստի մեջ, չի ստացում այդ,